Այսօր մենք շնչում ենք, մեզ ասում են մի շնչեք, կարող է պատերազմ լինի։ Քոյի վրա մի քանեք պատերազմ։ Ահավասի։ Խաչքար են կոծում, Արցախի օրդներ են երգում, Հայաստանի Հանրապետության օրդներն են բացականչում, մեզ ասում են մի արեք, պատերազմ գրնի։ Իրար բարև ենք տալիս, ասում ենք, գալ տարի Շուշիում ենք լինելու, մեզ ասում են մի ասեք այդ անունը, պատերազմ գրնի։ Եվ այսպես շարունակ, այն ասացները սա ճիշտ։ Մի մարզվեք, մի հաղթեք, մի շնչեք, հաց մի կերեք, տեղից տեղ մի շարժվեք, ձեր հայրենիքի սրբազան վայրերը մի այցելեք, Արարատ մի ասեք, Առյուծ մի տեսեք, Շուշիի մասին մի խոսեք, Արցախի մասին մոռացեք, Խաչքար մի օծեք, որովհետև պատերազմ կլինի։ Այդ արդեն պատերազմը, այդ ինչ որ ասեցինք, պատերազմը։ Եվ մենք հենց այդտեղ պիտի հաղթենք այդ պատերազմը, ժողովուրդ ջան։ Մնացած բոլոր դեպքերում ոչ մի բան է այդ պատերազմը, ոչ մի բան, եթե մեզ համար ուղղակի արժանապատվության և պատվի, վնասումի, վտանգումի, ստորացման և նվաստացման դեմ է ուղված։ Եվ այդ տեղը, որ մենք պիտի հաղթենք։ Եվ այս խաչքարն էլ թող լինի այդ արդարության ու հաղթանակի խորհուրդներից մեկը։